بلند دکتری تو مکسن اتمن لالی که یه سانا نمیمهی تا این دودان یه بار مینن من کسران من کلوک تپی دالما گاردن مول بچ من کمیش دالما گاردن مول گنالو گنالو اینک لودان استون میکش کننگ هیما گد من کارمین استون پاق ورسنگ هتو گنالو اینک مرتون پاق ورسنگ هتو گنالو لودان استون Այո, մենք այսօր առաջին անգամ երեքով կգնանք դալմա եւ դա շատ երեքով չէ, մենակով չէ, իր մաման դա իմ հայրիկն է։ Մարտ 7-ին մեզ դվեր։ Դե գնացի։ Ինչ ենք։ Սպասում ենք միջով Արմինեն գումարը վերցնի։ Արմի, ոյ, իսկ սոնեմ ու թարսիպես ոտը սկսած ցավալ։ Մտուս կարելի՞ է։ Չէ, դες չի կարելի։ Ինչի՞ մաց դուք։ Այս կողմում Չոնգուկն է։ Այո, BTS։ Մենք արդեն գնում ենք։ Այո։ Մուտքը չի երևում, բայց արդեն մենք դուրս ենք եկել եւ գնում ենք դեպի Դալմագարանա։ Այո։ Ձեզ մոտ է։ Չկի տամը ռեգեվի փոքի դրանք մանգանա։ Սուպերմամա 2-րդ։ Հա, ես գիտեմ, չէ՞, բայց բան, Սուպերմամա 2-րդը, այդ հենց իրանք չէին գցել, այդի գողացել էին ու գցել էին, դեմալ հիմա ջնջվել է YouTube-ից։ Որտե՞ղ դատել են այդ տղնովը գցել։ Դե գայում ենք դալման կամ ավտոբուսի մեջ։ Ու ոնց որ ինքը շասնա, մատըս ուժեղ ճղվեց, հեսա։ Դե հիմա մտնում ենք որ առնենք սանդալը։ Դուր սարի։ Ոսի արմին ընդեմ ինձ։ Լայ, սյոսան դուր սարի։ Լի նորմալ դուրս եկի, նորմալ վրետ նայեմ։ Լի սոնը միատ նորմալ դուրս եկի, վրետ նայեմ նորմալ։ Թե պիլա։ Սյունա։ Դե համ է շատ ապկաս է չմ ծանում պեր չիմ։ Մոս պոզ է բայա։ Չուկա մեծը դրան։ Why? Գնի մամանդ։ Նի ես սառուցը պահեմ դուսոկը։ Ինչ թոցիկ եք ոս դուք եք։ Գիտեմ։ Ահ, ծերս։ Մերսի։ Տանեմ էսի։ Չէ։ Ինքը այս այն ծոզը։ Մենք դուն եւ մենք մտանք ֆոտո բուտկա։
դնել լայք եւ Mama, did she get the job she wanted? So that car that gave her problems, I'm just curious but her honest. Though you wondering why I've been calling. Сердце словно 20 градусов ниже нуля. Не найти тепла мне даже в солнечных лучах. Не найти тепла, когда рядом нету тебя. Греет только тепло.